Ժող, մենք այստեղ Չինաստան որ գալիս ենք ռեստորան, պատվիրելուց միշտ ավել եմ պատվիրում, քանի որ դե ամեն ինչից ուզում եմ փորձած լինեմ։ Ու այն սովետական անցյալս էլ դե թույլ չի տալիս որ բան թողեմ սեղանի վրա, դրա համար մի քիչ չափից ավել ենք ուտում։ Հիմա այսօր առաջի անգամ նորմալ պատվեր էինք տվել, որ ավել դուրս չգար, էլի։ Ու բերեցին մեր պատվերը, սխալ էին բերել, կանչեցի, ասեցի, վայ, կներեք, կներեք, ու ասին էդի ձեզ նվեր, թողեցին։ Հազիվ նորմալ պատվիրել էինք, էլի մեզ ավել կերակրեցին։ Բայց դե հնարավոր չէ, էսի չենք ուտի, արդեն էսի տաուբաո կանենք։ Տաուբաոն չինարեն նշանակում է մեր հետ տանել։ Թամարը գնացել պաղպաղակ ա ուզում։ Յանում քիչ կերանք, Թամար, մի հատ էլ պաղպաղակն էլ պակաս։ Հա։ Թամար ուշ գնում միտքը կենտրոնացել ա պաղպաղակի վրա, չէ լսում։ Թամ։ Հələ նայ, չի լսում։ Հա։ Թամար։ Մի անգամ էլ մի բան էր եղել, էլի պատվերը կարծեմ սխալ էին բերել։ Էդ օրն էլ դրեցին էլի նվերներ, փաթեթավորման գումարն էլ չվերցրեց, ասեցի թամ, ասեց չէ, պետք չի։ Տենց ա էլի, ստե վերաբերմունքը էդպես ա։